բարի ողջույններ իմ շատ սիրելի փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ հաղորդումն է, ձեզ է ողջունում Քերի մուլտիկնիկը։ Ողջունում են նաև իմ լավագույն բարեկամները, մուլտ աշխարի բոլոր հերոսները և Քերի Արիկը, այսպես է ողջունում ձեզ, այսպես։ Սիրելի փոքրիկներ, ձեր թղթիկներով պատրաստ եղեք, որովհետև հետաքրքիր մի առաջադրանք ենք կատարելու։ Հիմա փոքրիկի անունը Քերի Արիկ չեմ հիշի, բայց մի հետաքրքիր վերնագրով նկար է խնդրել, որպեսզի փոքրիկը Քերի մուլտիկնիկը նկարի։ Կարտոֆիլը, ոնց էր, կարտոֆիլը այգում կարտոֆիլ է ցանում։ Ես այդպիսի վերնագրով նկար երբևիցե չեմ նկարել, բայց կփորձենք։ Դուք գիտեք Քերի մուլտիկնիկը որոշել է, որպեսզի ձեզ սովորեցնի նկարել, բայց ներկելը դուք ինքնուրույն պետք է նկարեք, քանի որ մեր նամակները շատ են, պետք է հասցնենք բոլորի նամակները ընթերցել, ցուցադրել նկարները։ Պայմանավորվեցինք, ես հիմա ձեզ սովորեցնելու եմ նկարել այս վերնագրով հետաքրքիր նկարը, գուցե առաջադրանքը հենց այս նամակների մեջ է, կընթերցենք մենք, որ փոքրիկը խնդրել էր նկարել կարտոֆիլը այգում կարտոֆիլ ցանում, շատ հետաքրքիր է։ Լավ, եկեք նկարենք կարտոֆիլ, ուղղակի կարտոֆիլ։ Մենք կարտոֆիլի վերևի մասը կնկարենք, սիրելի փոքրիկ բարեկամներ։ Ուզում եմ բահի պոչը նկարեմ, իմ լավ բարեկամներ, ձեռքը, որ բահն է բռնել, շարունակում ենք բահի պոչը նկարել, հելի ձեռք, սա արդեն ձախ ձեռքն է, պետք է ձեռքով բռնել, որպեսզի ձեր բահը աշխատի։ Շարունակում ենք բահի պոչը, սիրելի փոքրիկներ, դուք ռետինե ջնջոցուն եք, եթե ինչ-որ միտեղ սխալվում եք, կարող եք մաքրել, նորից նկարել։ Երկաթյա մասը, հիմա ես ուզում եմ, սիրելի փոքրիկներ, նկարել մեր կարտոֆիլի ոտքը բահի վրա։ Ինչ ենք անելու, այ այսպեսի կոշիկներ ենք նկարելու, այ հիմա կշարունակենք երկաթյա մասը բահի նկարենք։ Հիմա կասեք Քերի մուլտիկնիկը այսին ինչ արեց, սիրելի փոքրիկ բարեկամներ, կասեմ, հիմա եթե մենք կարտոֆիլը արդեն ամբողջությամբ նկարենք, կոչիկը սահմանափակեցինք, կարտոֆիլը այսպես նկարում ենք, մեծ երկար կարտոֆիլ ենք նկարում, ճիշտ է, ասացեք ճիշտ է, ճիշտ է։ Հիմա ձեռքերը կնկարենք, այս դեպքում սևով, ուշադրություն, ծալված ձեռքն ենք նկարում, ես ուզում եմ դյուրին ձևով ձեզ բացատրել, որպեսզի դուք հասկանաք, դուք ռետինե ջնջոցով այն կարող եք շատ արագ գեղեցիկ մաքրել և նկարել։ Մյուս ձեռքը, վերևից հաստ գալիս է ու բարակում է, հասկացաք, այս ձեռքն է նկարեցինք, ճիշտ է։ Հիմա ոտքը, ոտքը ինչպես ենք նկարելու, նկարելու ենք ուրեմն աջ ոտքը, որ արդեն բահի վրա է, աշխատում է մեր այստեղից, ոտքը վերևից էլի հաստացնելով կգնանք կբարակացնենք, մյուս ոտքը դեպի ետ, հողին դրված, էլի կոշիկները կնկարենք, տեսակ, մարգագետինը, հողը, որ փորում է մեր կարտոֆիլը, որպեսի կենթանություն տանք, նրանք կտանք քիչիկ մեր կարտոշկին, օ, կարտոֆիլին, կտանք աչքեր, այսպես, և ժպտացող բերանիք, անտոշկա, անտոշկա, պայոմ կապած կարտոշկու, այսպես ժպտերես բերանիքով, ատամներով կարտոֆիլ ենք նկարում, փոսիկները չենք մորանա կարտոֆիլի, ունքերը նույնպես, եթե նկատել եք, կարտոֆիլները փոսիկներ են ունենում իրենց վրա, այստեղ ես նկարելու եմ պարկը, սիրելի փոքրիկներ, որի մեջ կան փոքրիկ կարտոֆիլներ, որը պետք է այգում ցանեն, հասկանալի է, էլի փոսիկներ կարտոֆիլի վրա, և կարծես թե մեր նկարը պատրաստ է,
մեր փոքրիկի խնդրանքով նկարեցինք կարտոֆիլը, այգում կարտոֆիլ է ցանում։ Շատ զարմանալի վերնագրով այսպիսի նկար։ Տեսակ ինչ հետաքրքիր է։ Սա մարգերն են կարտոֆիլի։ Երևի թե ջավախքի կարտոֆիլ է, կամ մարտունի, մարտունու։ Հետաքրքիր մուլտիպլիկացիոն կերպար ստացանք, և կարևորը մեր փոքրիկի խնդրանքը կատարեցինք։ Ձեզ առաջադրանք, որպեսզի այս նկարը ինքնուրույն ներկեք և ուղարկեք Կերի մուլտիկնիկին։ Իսկ ես այդ ընթացքում ուզում եմ ընթերցել մի քանի նամակներ, սիրելի փոքրիկներ, քանի որ նամակների սենյակում դեռ շատ նամակներ ու նկարներ կան։ Պայմանավորվեցինք քաղաք Երևան, Բաղրամյան 56, Ֆիլջյան Արմեն, Արմենը գեղեցիկ նկարներ է ուղարկել և իր նամակը։ Հիմա տեսնենք ինչ նկարներ է, էլի կա նկար սրարի մեջ, ոչ։ Նամակը ընթերցենք, հետո ցուցադրեմ մեր Արմենի նկարները։ Շատ գեղեցիկ է Արմենը նկարել, քիչ հետո դուք կհամաձայնվեք ինձ հետ։ Բարև Քերի մուլտիկնիկ, իմ անունը Արմեն է, ես 9 տարեկան եմ, ես շատ եմ սիրում նկարել, բայց ես առաջին անգամ եմ ուղարկում իմ նկարը, շատ լավ ես անում, էլի կուղարկես։ Ես մենակ չեմ նկարել, ինձ օգնել է իմ ավակ եղբայրը, Գրիգորը, գնդակը ուզում եմ շահել, կրցեր եղբորս Տիգրանի համար, շատ անկեղծ և գեղեցիկ, գրում եմ մայրիկիս հերոսի համար, ճիշտ է, ես հիմա ուզում եմ փոքրիկի Ֆիլջյան Արմենի աշխատանքը ցուցադրեք, տեսեք ինչ գեղեցիկ է նկարել մեր ծաղրացուին, ձեռնացուին, որը իր ձեռնացուական հնարքը պաղպաղակներով է կատարում, տեսակ։ Սա արդեն ինքնուրույն աշխատանք է, տատիկին է նկարել, անտար, գայլեր ոռնացող, աբստրակտ նկար է և ստվարաթղթիկներով պատրաստված աշխատանք, շատ գեղեցիկ է, հետաքրքիր, ես ուղարկում եմ կախարդական փոստարկը, որպեսի մուլտիպլիկացիոն հերոսներն էլ դիտեն քո աշխատանքները և որոշեն, թե ով է հաղթող ճանաչվելու, ես անպայման հաղթողին կզանգարեմ և կասեմ, անցնենք մեր հաջորդ ծրարին, ինչ Միննա Սարյան Շուշանիկ, քաղաք Հրազդան, միկրոշրջան 213, լավ դա հասցեն է, հիմա պետք է մենք նամակը ընթերցենք, ավելի ճիշտ, ուր է նամակը, այստեղ է նամակն ու նկարները, խնդրեմ, ինչ ենք անելու, երկող շնիկին է նկարել, ոհ, հետաքրքիր նամակ, բարև սիրելի Քերի մուլտիկնիկ, ես Շուշանիկ, Միննա Սարյանն եմ, 13 տարեկան, սովորում եմ Հրազդանի Սարոյանի անվան համար 11 հիմնական դպրոցում, ազատ ժամանակ ես շատ եմ սիրում նկարել, ապրես շատ լավ ես անում, հիմնականում նկարել սովորել եմ ձեր հաղորդումներից, քանի որ դրանք շատ ուսուցողական են, շնորհակալություն, ձեր առաջարկած մրցույթի համար ուղարկում եմ ինձ մի քանի նկարները, հուսով եմ, որ գոնե հեռուստատեսությամբ կցուցադրենք դրանք, գոնե ավելորդ էր, ես ցանկանում եմ, որ ինձ համար նկարեք մինյոններ, նախապես շատ շնորհակալ եմ, մենք մինյոններ նկարել ենք, բայց չի բացառվում, որ մեր հաղորդումներից մեկի ընթացքում նորից նկարենք այդ հետաքրքիր սենյակ գեղեցիկ նկարեր, ռոբոտը ընկավ, ռոբոտը ընկավ, տեսեք, ինչ գեղեցիկ է նկարել մեր փոքրիկը, պաղպաղակները, կակտուսը և պաղպաղակը, շատ հետաքրքիր է, երկող շնիկը, դու շատ լավ ես նկարում փոքրիկս, դա ես կեզ խոստովանում եմ, որ գեղեցիկ և մուլտիպլիկացիոն ես նկարում, հիմա քո նկարներն էլ կգնան կախարդական փոստ արկղ, որպիսի մեր մուլտիպլիկացիոն հերոսները որոշեն, թե ով է հաղթող ճանաչվելու, ես դնեմ ծրարի մեջ, որպիսի նրանք չխառնեն, այսպես ու գնաց կախարդական փոստ արկղ, անցնենք հաջորդ ծրարին, Քերիարիկ, մենք ժամանակ ունենք ժամանակ, շատ լավ է, որ մենք ժամանակ ունենք, Քերի մուլտիկնիկին Ղամբարյան Շահենը, 9 տարեկան, հասցեն Էրեբունի, Վարդաշեն, քաղաք Երևան,
տեսնենք ուր է, այստեղ թաքնվել է մեր կակտուսը, իսկ նամակը, ես չգիտեմ, նամակ ունի թե չէ, եթե ունենա կընթերցենք, եթե չէ, կցուցադրենք այս հետաքրքիր Ռամբալյան Շահյանի նկարները. Ուշադրություն, կակտուսը և պաղպաղակը, պաղպաղակները և ձեռնացում, երբ թե Շահյանը նկարել է Սասունցի դավթին, կարծում եմ, կարմիր գլխարկն է, կարկանդակներով հանդերց, տիեզերագնացը, հայ տիեզերագնացը իր պաղպաղակով լուսնի վրա, պատմիչ թզուկը, ես այսպես եմ վերնագրում, և եղբայր պաղպաղակները, ահա նրանք սիրելի փոքրիկներ, ես հիմա սրանք ուղարկում եմ կախարդական փոստարկղ, ուր է ծրարը, հիմա ծրարկը բացեմ, մույն աշխարի հերոսներն էլ որպեսի դիտեն, և պվս քանի դեռ ժամանակ ունենք, մենք օգտվենք այդ առիթից, սիրելի փոքրիկ բարեկամներ, և տեսնենք մեր հաջորդ մասնակիցը ով է և ինչ է ուղարկել քերի մուլտիկնիկին։ Քաղաք Ալավերդի, Անդրանիկի փոս Մանտաշյան Սերյոժան է ուղարկել իր նկարները, բարև քերի մուլտիկնիկ։ Ձեզ գրում է Լոռու մարզի Ալավերդի քաղաքից Սերյոժա Մանտաշյանը, ողջույն։ Ես սովորում եմ Ստեփան Շաումյանի անվան միջնակարգ դպրոցի 6-րդ դասարանում, միևնույն ժամանակ սովորում եմ նկարչական դպրոցում, ապրես դու, ես շատ եմ սիրում ձեր հաղորդաշարը, ես կատարել եմ ձեր մրցույթի հանձնարարված աշխատանքը և այն ուղարկում եմ ձեզ, ուղարկում եմ իմ նկարներից մի քանիսը, ապրես դու, հիմա ես այն կցուցադրեմ, սիրելի փոքրիկներ, ալե օպ, պամ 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 պամ, ռամ պամ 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 պամ, ալե օպ, արջուկը ծովափին, հետաքրքիր ես նկարում, գունեղ, հետաքրքիր, մուլտիպլիկացիոն ամենակարևորը, ես հիմա քո նկարները կուղարկեմ մուլտաշխարի հերոսների մոտ, որպեսզի նրանք որոշեն, պայմանավորվեցինք, ուղարկում ենք կախարդական փոստարկը քո ծրարը և անցնում ենք հաջորդ նամակին, քերի արիկը մեզ թույլ է տալիս ևս մեկ նամակ ընթերցել, Խաչատրյան Արմենս և Սաթենիկ, ասեն չեն գրում, երևի նամակի մեջ կգրեն, հա, ըհը, նրանք էլ են, նամակը, իմջալուց ես հիշեցի այս փոքրիկներին, նրանք հորինել են պատմություն, ես հիմա եթերային ժամանակը մեզ չի է հերիքի, որպեսի այդ պատմությունները ընթերցեմ, ուրեմն, Սաթենիկը հորինել էր մի պատմություն, երբ Մողեսը հանդիպում է անապատում կակտուսին, պաղպաղակը ձերքին, դե Մողեսը ուտում վերջացնում է, դե կարծ եմ պատմում, շատ երկար է գրել պատմությունը, քերի արիք, ուզում եմ դու նա հիշում է, որ լավ բարեկամ ունի, ուղթը քաղաքից կարող է պաղպաղակ բերել կակտուսի համար, մի քանի օր սպասում է կակտուսը և ահա վերջապես հայտնվում է ուղթը, բերելով իր համեղ պաղպաղակները, այսպիսի բարի վերջաբանով, իսկ մյուս փոքրիկը, Խաչատրյան Արմենը, հորինել է հակառակ պատմությունը կակտուսի մասին, քերյարի խնդրում եմ, հակառակ պատմությունը, վերնագրել է ագա կակտուսը, կակտուս, որը ունի շատ պաղպաղակներ և ոչ մեկին ոչ մի պաղպաղակ չի տալիս, ախ, ախ, ասում է քերի արիկը, չի տալիս, այստեղ տեսնելով արևը, բարի արևը տեսնելով, որ կակտուսը ագահ է, իր շողերով հալեցնում է բոլոր պաղպաղակները, ոչ ինձ, ոչ իսկ ուզում եմ հիմա նրանց նամակները ընթերցել, կներեք սիրելի փոքրիկներ, որ ամբողջությամբ չընթերցեցի ձեր հեքիաթը հորինած, քանի որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, ուզղակի ուզում եմ ձեր նամակը ընթերցել, ողջույն սիրելի քերի մուլտիկնիկ, ես Սաթենիկ Խաչատրյանն եմ, 12 տարեկան, ես վերջերս եմ սկսել դիտել ձեր հաղորդաշարը և լսելով մրցույթի մասին որոշել եմ մասնակցել, ուղարկում եմ իմ նկարները, նաև գրել եմ մեկ պատմություն, դա մենք արդեն կարդացինք սիրելի քերի մուլտիկնիկ, ես կցանկանայի, որ դուք Սպիտակաձյունիկին կամ էլ Մոխրոտին նկարեք, այն մայրիկիս հեռախոսահամարը, հիմա Արմենն է գնում, տակը փոքրիկ նամակ, սիրելի քերի մուլտիկնիկ, մրցույթին որոշել եմ մասնակցել, նաև եղբայրս, նա քույրիկն է գնում, նաև ցանկացել է եղբայրս մասնակցի, Արմեն Խաչատրյանը, շատ լավ է կարել, քաղաք Երևան, Էրեբունի վարչական շրջան, նկարները ցուցադրենք, քանի որ քերի արիկ արդեն ասում է վերջ, վերջ, բայց նկարները պետք է ցուցադրեմ քերի արիկ նոր փոքրիկներին, որովհետև շատ է դուր եկել այս աշխատանքները, մեր եթերային ժամանակից մենք գողանում ենք, օփ օփ, տեսեք, քուր և եղբայր ինչ գեղեցիկ են նկարել.
սա արմենի աշխատանքներն են, սա նրա քույրիկի։ Օ-օ-օ, ինչ գեղեցիկ է նկարել մեր ծաղրացուին։ Եվ դիեզերա, գնացին, վերջ գնաց կախարդական փոստարկղ ձեր աշխատանքը։ Իսկ հիմա միանգամից հաղորդման ավարտն եմ հայտարարում, չէ՞ քերիարիկ։ Ասում են կախարդական խոսքը հանդիպելու ակնկալիքով. Այլ բուլդա, այլ բուլդա։